Գլաուկոման կուրության առաջացման ամենատարածված պատճառներից մեկն է աշխարհում։ Աչքի այս հիվանդությունը զարգանում է դանդաղ։ Հենց այդ պատճառով էլ գլաուկոմայի հանդեպ զգոնությունը և կանոնավոր ստուգումները չափազանց կարևոր են տեսողությունը պահպանելու համար։ Կա, այսպես ասած, հոգեբանական բարիեր պացիենտների մոտ, որ գնամ, բա որ պարզվի ինչ-որ մի խնդիր ունեմ։ Իհարկե, այս մեծ խնդիր է, այդ բարիերը, պատնեշը մեր մեջ հաղթահարելը և դիմելը բժշկին, բայց ես հավաստացնում եմ, ավելի լավ է հաղթահարել այդ պատնեշը, տարին մեկ անգամ անցնել այդ հետազոտությունը, ապրել հանգիստ, եթե անգամ իսկ ձեզ ասեն ինչ-որ մի վիճակ ա, որը սկսվում ա, և հավատացեք, սկսվող վիճակներում, նոր զարգացող վիճակներում պրոցես կանխարգելելը ավելի հեշտ է, հավատացեք, ավելի երջանիկ ա պացիենտը լինում, քան երբ որ գալիս է չորրորդ ստադիայով։ Շենգավիթ բժշկական կենտրոնի տեսողության լազերային կորեկցիայի կենտրոնը հագեցած է նորագույն սարքավորումներով, որոնք համապատասխանում են միջազգային ստանդարտներին։ Այստեղ կատարվում են բոլոր տեսակի ակնաբուժական միջամտությունները, հետազոտությունները և վիրահատությունները։ Մենք այստեղ կարողանում ենք մեր պացիենտներին տրամադրել ողջ իրենց աչքին վերաբերվող, առողջությանը վերաբերվող լրիվ ինֆորմացիան, որը իրենց անհրաժեշտ է, որպեսզի հսկեն, բուժեն և լինեն առողջ։